Generaci, nad jezbo šermomentes, šnoravorumen, jem šnorakarucun hajnum, borasorakan havain temajev, arimetian hajaskani. Havasarazor in kekarvadarmantes, ośmienak hajaskani, havainka inaev, huysumen, bor, havasararin, asorakan, aliansanumites. Միաժամանակ ուզում ենք մեր շնորհակալությունը հայտնել Արևմտյան Հայաստանի կառավարությանը և մեր հարգարժան վարչապետին, որ երեք ասորիների ցեղասպանության օրն էր և ամբողջ կազմը իրեն ներկայությամբ նա ոգևորեց ասորական հավանքի, որ էստեղ էին։ Միաժամանակ հիշեցինք, որ նաև ասալայի զոհերի հիշատակի որն է և մենք փորձեցինք նաև հիշել համատեղ այն կորուստները, որ ունեցել ենք և այն ողբը, որը տարել ենք և այն ողբը, ինչպես հարգարժան վարչապետը իր երկրում ասաց, պիտի վերածվի համատեղ պայքարի մինչև վերջ, որովհետև ուրիշ բան է և միայնակ ես, ուրիշ բանը, երբ գիտես, որ թիկունքում ունես եղբայր, ունես կազմակերպություն և այնպիսի մի կազմակերպություն, որը պարզ երևում է, որ գնում է դեպի հեռուները, որը հարթարությամբ վերածելու է իր աշխատանքը գործի։ Մի անգամ ևս շնորհակալ եմ երեկվա առանց այդ հրաշալի քայլի համար։ Սա մեր բարձրագույն ներդրումն է, Գևորգ ազգանյան։